էլ նախագահության ավարտից հետո ոչ էլ թերևս այս դեպքերը դուք շատ քիչ եք հանրային խոսքով հանդես եկել։ Այդ ամբողջ շրջանում եւ այն օրերի ընդդիմության կողմից եւ նաեւ որոշակի իշխանական շրջանակների կողմից արդ բազմում ուզում ասել։ Եղել է հստակ թիրախավորում։ Ինչfor եղել է Մեգավոլ Ռոբերտ Քոչյան։ Շուրջ 10 տարի Դուք չեք եղել հանրության մեջ։ Դուք չեք զգում, որ դուք դարձել եք միակ թիրախ, եւ բոլոր մեղքերը այդ շրջանում բարդվում են ձեր վրա։ Ինչի՞ չեք փորձում ինքնապաշտպանվել կամ արդարանալ, կամ պատասխան խոսքով հանդես գալ։ Բացառություն են կազում 1 2 3 4 հայտարությունները շատ կարևոր բանալի խնդիրներով հայ-թուրքական արցանագրություն, տնտեսական ճգնաժամ, բայց ընդհանրապես, այսպես ասեմ, հանրային կյանքում բացակայում է 10 տարի։ Ընդհանրապես իմ նախագահական ժամկետը ավարտելուց հետո ես շատ անկեղծ մտողներով որոշել եմ, որ ես գնում եմ, եւ եթե գնում եմ, ես գնա, այսպես ասենք եը երկե չի սпасոն նման կարճի զարգացումներին բայց իմպորտ կսեի համարում արձագանքել միայն այն հարցերին, որոնք որոնց այդ ես համաձայն չէի եւ որոնք ունեն լայն հանրային հնչեղություն։ Եվ այդ հարցերի վերաբերյալ հայտթողական արձանագրություններ եւալ եւալ։ Եվ այլ, այդ հարցերի վերաբերյալ ես բարբերաբար, ըհնու ճաճախ հարցազրույցները ի տալիս։ Մնացած ինչ չի դա ճղկը։ Ես համարել եմ, որ ես իմ առաքելությունը կատարել եմ։ Ես չեմ կարող ամեն մի խոդվացի պատասխանել։ Փորձել ենք իմ գրասենյակով երկել ինչ որ զարպարտություն պարոնակող տեղեկատվություն, բայց հետո հասկացանք, որ ինտերնետի դարում սրանով պետք է զբաղվել կամ ամենուր կամ ավելի լավ ավել, է ընդհանրապես զբաղվել որիովհետև ճափազանց ժամանակատար եւ ռեսուրսատար աշխատանքեր պահանջում ես համարում եմ որ շատ ավելի հետաքրքիր գործ ունեմ անելու շատ ավելի հետաքրքիր կյանք ունարելու ցանկություն ունեի կան նստեմ եւ մեծ արթարանալու, պաշտպանվելու գործով զբաղվում 10 տարվա ընթացքում եւ ասեմ չեմ փոշմանա։ Მիգուցե, Մի միգուցե Մի հնարավոր կներ դերբազատվել որոշ բաներից, բայց իմ այս անցած 10 տարվա 10 տարիները գուտնաուրի սպակելով ոչ նրանով, ինչ, ինչ ինչ ուզում ես անել, այլ պաշտպանվելով, ինչ որ հերկելով եւ այլն է, ասա։ Իսկ քն ճլիները ձեր նկատմամբ քրյական հետապնդումները դուք կշարունակեք այնքանով ապրել։ Ի՞նչ քրյական հետապնդումն է դա, այլ հարցը երկրի երկրում այն քաղաքականություն վարելն է, որը վտանգում է երկրի գոյությունը ընդհանրապես եւ Արցախի գոյությունը։  Թողալ դեպքում այս քաղաքականության პარագայով ճլներ քրյական հետապնդումը մեկը ես պետք է վերադառնայի քաղաքականություն։ Եթե այդ վտանգները չլինեն, եթե քաղաքանությունը այսպիսի այսպես պատանումներ չունենար, միցայալ։ Մայց չեմ ասում, որ նախին նախագահ տснеլով Իրաքան վտանգները երկրի համար ներ պատկապես ինքնասերությունը ունեցող նախagha կարող են տարբեր մնալ որևէ կերպ ճարցականքել կամ չփորձել ինչ որ բան փոխել սա էր իմ մոտիվացիան